Գնացինք առաջ։ Թրամփի ուղին դուք կողմ եք թե դեմ եք այն հայտարարությունը, որ եղավ եւ այն պայմանագիրը, որ կնքվել էր Միացյալ Նահանգներում։ Տեսեք, ի տարբերություն Հայաստանի վարչապետի, մենք չենք ուզում ամեն ինչ սկսել զրոյական կետից։ Այսինքն այսօր ունենք բանակցային մի դիրք, որը պետք է լավարկել։ Ինչ խնդիր ունի Թրամփի ուղին խաղաղության Ինչ խնդիր ունի խաղաղության պայմանագիրը այս պահին։ Չէ, պայմանագիրը չէ, Թրամփի խաղաղության պայմանագիրը Թրամփի ուղին խաղաղության պայմանագրի բաղկացուցիչ ամենակարևոր մասերից մեկն է, որի մասին հենց կուզեի ներկայացնել, ինչ խնդիր ունի։ Հիմնական խնդիրը, որ Թրամփի ուղով, հենց այդպես կոչելով Ամերիկայի Միացյալ Նահանգները ներգրավելով, մենք մեր հասարակության մեջ սխալ սպասելիքներ չտանք, թե երաշխավորված է Ամերիկայի կողմից խաղաղությունը։ Մեզ պետք է ոչ թե witness, այսինքն վկա, մեզ պետք է երաշխավոր։ Մենք տեսնում ենք, որ տարածաշրջանային բազում դեպքերի ժամանակ, երբ մենք ունենք մեկ ընդամենը երաշխավոր, երբ օրինակ տարածաշրջանային երկրները ունենում են մեկ երաշխավոր, տարբեր ժամանակային փոփոխությունների արդյունքում այդ երաշխավորը ունենում է իր ազգային առաջնահերթությունները ու այն երկիրը, ում երաշխավորում են, մնում է առանց պաշտպանության։ Մի քանի երաշխավոր է։ Մեկից ավելի երաշխավորը կօգնի մեզ, որպեսզի ունենանք երկարաժամկետ երաշխավորված խաղաղություն։ Իսկ վկայի կարգավիճակը այս պահին կարծում եմ բավարար չէ, բայց շատ ողջունելի է, որ մենք ունենք Ամերիկայի պես գերտերության մասնակցություն Հայաստանի անվտանգային հարցերով, սակայն կան հարցեր։ Առաջինը, ինչքան է ամրապնդված լինելու Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինչքան է գործելու Հայաստանի օրենսդրությունը այդտեղ, եւ երկրորդ հարցը, որը էլի շատ կարեւոր է, առաջնային կարեւոր է խաղաղության պայմանագրի շրջանակներում, դա խաղաղության պայմանագրում մենք պետք է ունենանք երաշխավոր։ Հիմա տեսեք, երաշխավորը դուք ո՞նց եք պատկերացնում, որ Միացյալ Նահանգները եւ ասենք ով աշխարհում կարող երաշխավորել լինի, Ռուսաստանը կամ Չինաստանը զուգահեռ երաշխավորեն Թրամփի ուղին։ Այդպիսի երաշխավորության համար է այսօր Ուկրաինայում այսքան ամիսներ եկեք Ուկրաինան թողենք, գանք մեր Թրամփի ուղին։ Պատկերացրեք, որ Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները դուք հնարավոր եք համարում, որ Միացյալ Նահանգները գան այդտեղ միլիարդավոր դոլարների ներդրում անեն եւ Պուտինը գա երաշխավորի կամ Չինաստանը։ Մինսկի խմբի համանախագահ քանի երկիր կար։ 3։ Որ երկրներն են։ Ֆրանսիա, Միացյալ Նահանգները, Ռուսաստան։ Եթե նրանք մի անգամ նստել են սեղանի շուրջ եւ որպես միջնորդ Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ աշխատել են եւ ինչ որ նաեւ մենք ունեցել ենք գաղափար, որ միջազգային խաղաղապահները կունենան երաշխավորության ինչ որ ստատուս։ Ինչն է խանգարում, որ հիմա դա չունենանք։ Թեթև կոնֆլիկտներ կան աշխարհում։ Այո, ճիշտ է։ Եվ դրանք խանգարում են։ Թեթև կոնֆլիկտներ կան, որոնք այս պահին գնում են լուծման։ Այդ լուծման շրջանակներում, տարածաշրջանային կոնֆլիկտների լուծման շրջանակներում վերջնականապես ոչ թե հակադրություններով, այլ համակեցությամբ մենք կարող ենք լուծել մեր տարածաշրջանի խնդիրները եւ Հայաստանը վերածվի հյուսիս-հարավ եւ արևելք-արևմուտք իրապես խաղաղ խաչմերուկի, բայց հայկական սովերեն տարածքով։ Որ ասում եք ում նկատի ունեք։ Միացյալ Նահանգները պարզա իրանք են ներդրում անում ելով։ Եթե տարածաշրջանային եվրոպական երկրներից, մեր հյուսիսի գործընկերներից, չինական գործընկերներից մենք պետք է աշխատենք, Հայաստանը ունի արտաքին գործերի նախարարություն, որը պետք է աշխատի օրնի բուն այս հարցը լուծելու համար։ Պարոն Կարապետյան, դուք ո՞նց եք պատկերացնում, որ Թրամփի ներդրումները գա երաշխավորի Չինաստանը։ Դա հավելյալ Ո՞նց եք այդ պատկերացնում։ Չինաստանի օրինակով ճիշտ եք, Չինաստանի օրինակով շանսերը քիչ են, բայց եվրոպական երկրների օրինակով, Ռուսաստանի օրինակով հնարավոր է բանակցել, նաև ինչու՞ չէ տարածաշրջանային այլ երկրների օրինակով պետք է բանակցել։ Իրանը եւ Միացյալ Նահանգները երաշխավոր են։ Շատ տեղեր կան, Օրմուզի տարածաշրջանային երկրներից ով կա։ Իրանը դժվար Միացյալ Նահանգների հետ երաշխավորի, Թուրքիան, չգիտեմ, կուզեք որ երաշխավորի, դժվար։ Այնտեղ Ադրբեջանն է դժվար, Վրաստանն էլ մեկը չկա այնտեղ ինչ որ բան երաշխավորի։ Զանգեզուրի ընդհանրապես Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Սյունիքի մեր պատմական Զանգեզուրի եւ ընդհանրապես Հայաստանի տարածքային ամբողջականությունը դա Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերից է բխում, Իրանի շահերից է բխում, Ռուսաստանի շահերից է բխում, ասեմ ավելին, նաեւ ունենալով ուйգուրական մեծ համայնք Չինաստանում, որոնք թրքախոս են, նաեւ Չինաստանի ժողովրդական հանրապետության շահերից է բխում։ Հնարավոր է աշխատել, որպեսզի այս կոնկրետ դեպքում ունենանք կոնսենսուս։ Իսկ դրա ձևը ո՞նց անելու։ Միացյալ Նահանգները F-35 ուղարկելու, Ռուսաստանը սուկ ո՞նց են երաշխավորելու։ Զոր պետք է բերեն, ինչ։ Ադրբեջանը այն գործընկերը չէ,
որի հետ կարիք կա այդ պարագայում, այդ եթե գերտերություններից մեկը ունենա ճիշտ նախանշած ուղի, այսինքն առանց երկմտելու ուղի նախանշած, չեմ կարծում, որ Ադրբեջանի իշխանությունը համարձակվի։ Կարծում եմ կարող ենք վստահ լինել։ Այսինքն մի երաշխավորի օրինակը գիտեք որն է, պարոն Ղազարյան։ Մի քանի օրինակ ունենք։ Մենք ունենք օրինակ վերջերս Սիրիայի քրդերի օրինակը, ունենք Աֆղանստանի օրինակը։ Աֆղանստանում հիշում եք ինքնաթիռներից էին կախվում, Սիրիայի մեր օրինակը Ռուսաստանի հետ կապված։ Ցավոք եւ այդ իսկ պատճառով մեզ պետք է մեկից ավել երաշխավոր։ Դուք աշխարհում տես դեպք գիտեք, որտեղ Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները ինչ որ բան են երաշխավորում։ Ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում մենք կտեսնենք։ Փողը դրել է Տրամպը։ Մենք կտեսնենք տարածաշրջանում այդպիսի ձևաչափերի ձևավորում մի շարք վայրերում։ Դուք կանեք։ Տարածաշրջանում անկախ Հայաստանից, ոչ Հայաստանում էլ նաև ուկրաինական պատերազմի ավարտը լինելու է այդ ձևաչափով։ Խաղաղության պայմանագիրը այն տեսքով որ կա, դուք